Հարգելի գործընկերներ, բարև ձեզ, ես իհարկե ելու չէի ունենա, եթե այսօր այս ամբիոնից... Ուղղություն, պարոն Օհանյան, Լիլիթ Մինասյանին հայտարարում եմ նախազգուշացում, շարունակեք։ Ժամանակի։ Վերականգնեք պարոն Օհանյանի ժամանակ։ Հարգելի գործընկերներ, ես չէի խոսի այս ամբիոնից, եթե որոշակի մեր ներքին խոսակցությունների աղավաղում չլիներ, իհարկե իշխանական վակուումը լրացնելը անչափ կարևոր է, եւ նաեւ իմ եւ պարոն Ռուբինյանի խոսակցության հիմնական թեման նա է եղել, որ հենց այդ իշխանական վակուումը պետք է լրացվի եւ ազգային ժողովը որպես խորհրդարանական վերահսկողական օրգան ինչով է զբաղվում, երբ որ այլ իրավիճակ է երկրում, երբ որ երկրի գործադիրի ղեկավարը հայտարարում է այն մտահոգությունների մասին, որը որ տանում է նրան, որ կարող է լարվածությունը ավելանալ եւ պատերազմական գործողություններ սկսել։ Իհարկե նախաձեռնությունները կարևոր են, բայց բոլոր նախաձեռնությունները պետք է լինեն ժամանակին, եւ այս ժամանակահատվածում, որքան որ մենք ազգային ժողով ենք, երբևիցե իշխանական խմբակցության կողմից իրադրության, անվտանգության, հրատապ սահմանային խնդիրների վերաբերյալ որևիցե մի նախաձեռնություն տեղի չունեցել։ Ես երեկ ինքս եմ զանգահարել պարոն Ռուբինյանին եւ ասել, որ բերեք ազգային ժողովի խորհրդի նիստանց կասնենք եւ մենք ինքներս ճշտենք, ինչով պետք է զբաղվի ազգային ժողովը, ինչով պետք է զբաղվի ազգային ժողովի խորհուրդը, եւ դրանից հետո որոշում ընդունենք, թե ինչ վերահսկողություն պետք է իրականացվի գործադիրի նկատմամբ։ Եվ ուրեմն պատասխանը եղել է նա, որ վարչապետը ցանկանում է գալ եւ ազգային ժողովի խորհրդում ներկայացնել իրավիճակը, բայց իրականում առաջին հերթին մենք ինքներս պետք է հասկանանք, թե ինչ ենք մենք ուզում։ Մենք այսօր առաջարկել ենք խորհրդի նիստում, որ ներկայացվի բոլոր այն փաստաթղթերը, որոնք որ շրջանառության մեջ են այսօր, եւ անվտանգությանը եւ արտաքին քաղաքականության վերաբերյալ, եւ որից հետո մեր խմբակցությունը, Հայաստան խմբակցությունը որոշում կընդունի կամ կառաջարկի, թե ինչ ձևաչափով հրավիրել գործադիրի ներկայացուցիչներին, բայց եղել է այսպիսի պատասխան մեր կողմից, որ դեմ ենք խորհրդում վարչապետի ներկայանալը, փաստաթղթերը ուսումնասիրելուց հետո ի՞նչն է խանգարում, որ Հայաստանի Հանրապետության վարչապետը 107 պատգամավորների ներկայությամբ ներկայացնի իրավիճակը, կներեք ավարտում եմ, ներկայացնի իրավիճակը։ Սա է այն ամբողջ խոսակցությունը, որ տեղի է ունեցել, եւ ես գտնում եմ, որ իրավիճակին ռեալ նախաձեռնողական գնահատական տալու փոխարեն մենք նորից զբաղված ենք երկրորդական խնդիրներով։ Շնորհակալություն, արձանագրում եմ, վարման կարգով չի կարող լինել, որտեղ քվեարկություն չի, արձանագրում եմ, որ իմ առաջարկը կազմակերպել ազգային ժողովի ղեկավար մարմնի, այսինքն ազգային ժողովի խորհրդի ֆորմատով փակ քննարկում վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ մեզ բոլորիս հուզող կարևոր թեմայով մերժված է Հայաստան խմբակցության կողմից։ Ես իմ առաջարկն եմ արել, եւ փաստորեն այն մերժված է։